հայ պոեզիան կարևոր թեմաներով եւ հուզիչ շատ բանաստեղծություններ ունի, սակայն ինձ համար իրենց հուզականությամբ եւ ազդեցիկությամբ առանձնանում են հատկապես այն գործերը, որոնք բանաստեղծներ են նվիրել են իրենց զավակներին։ Սիրո խոստովանության, զրույցի, կտակի, խորհրդի տոնայությամբ այս գործերը հմայում են իրենց ապրվածությամբ, բայց նաև ընդհանրանում և ուղղվում բոլոր ընթերցողներին։ Այդպես է արդյոք թե ոչ։ Այս հարցը զուգահեռ ընթերցումներ հաղորդման շրջանակում քննարկելու են գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Բարև Արքմենիկ։ Քեզ հմայել են բանաստեղծների իրենց զավակներին ուղված գործերը, որովհետև առաջին հայացքից կարող է թվալ, որ դրանք անձնական ապրումի վրա հիմնված լինելով գուցե չեն վերաճում այսպես ընդհանրական բանաստեղծության և հենց այդպես էլ մնում են, ինչպես օրինակ ալբոմում գրված մի բանաստեղծություն, ինչպիսի կունի օրինակ մեր սիրելի Հովհաննես Թումանյանը։ Այո, ես կուզեմ իմ ամենասկզբնական տպավորությամբ կիսվել, երբ որ առաջին անգամ կարդացի այդ տեսակ բանաստեղծություններ ու հենց Հովհաննես Թումանյանին է շատ պատահաբար ակադեմիական հատորում կոչում էր Անուշի ալբոմից։ Այո, և սա շատ հետաքրքիր զգացողություն առաջ բերեց, նախ որ իրենց սովորականությամբ, որ իրենք էլ են մարդ եղել, ունեցել են ընտանիք, զավակներ, որոնց հետ կապված են եղել երբեմն շատ առօրեական, նուրբ հարաբերություններով դամեկ, որ փոխում էր իմ մեջ նաև գրողի ընդունված կարծրատիպը, կերպարը, և երկրորդը, որը շատ ավելի կարևոր է, դա մղում էր որոշակի, այսպես ասեմ, ճակերտավոր հետազոտական աշխատանքի, դա ակամա հետաքրություն է ստեղծում և բևեռում շատ հաճախ նաև խորանալ տվյալ գրողների ընտանիքի հենց այդ զավակների վրա, որոնց զոնված են գործերը, և սա բերում է հարցերի, հարցադրումների, նաև իրավիճակների մի հետաքրքիր համախում, որտեղ այդ բանաստեղծությունները հնչում են նորովի, երբեմն շատ ավելի ողբերգական, ինչպես Վահան Տերյանի դեպքում եք խոսենք, և երբեմն շատ ավելի հուզական, ինչպես Թումանյանի հենց այդ բանաստեղծության դեպքում։ Նանուշ ջան, կանցնի քո հերն Նանուշ ջան ու կտանի իր հետ իր ցավն ու սերն Նանուշ ջան, կամ հաջորդը քո շաքարում ես վազել եմ եղնիկի հետ Երազանուշ, ծմբրուխ ծարում երազել եմ Չնաշխարիկ Երազանուշ, և վերջում շատն են եկել այսպես անցել, հազար ափսոս են մարդկանց էլ, ես էլ կերթան վեր եմ կացել, այսքան վաղ ու վրազ Անուշ, այ որքան ողբերգական, որքան անկեղծ, բայց կրկին որքան ընդհանրական, այսինքն այն, որ ալբոմում է գրված, կարծես թե խաղի համար, հիշողության, հիշատակի համար, և այստեղ նաև Արփիկի ալբոմում գրված կա, ուրեմն, բայց այստեղից վերաճում մի ամբողջ կյանքի ողբերգական պատմության, որտեղ Թումանյանը անկեղծ զրույցի է տոնայնությամբ կարողանում է իր սիրտը իսկապես բացել իր զավակների առջև։ Այստեղ մի քանի հանգամանք էլ կոնկրետ Թումանյան դեպքում պետք է հաշվի առնենք, ուշագիրների բազմաթիվ վկայություններ ցույց են տալիս, որ Թումանյանը իր 10 զավակներից առանձնատու կապվածություն ուներ որդիների Արտիկի, Արտավազդի հետ և դուստրերից Անուշի հետ, և պատահական չէ, որ հենց այս գործերը Անուշի ալբոմում են, որովհետև Թումանյան նրա հետ նաև կիսում էր նաև նվիրական բաներ։ Մյուս կողմից պետք է հաշվի առնել այս գործերի ընդհանրականությունը, ծագում է այն տեսանկյունից, որ գրության ժամանակահատվածը, եթե հաշվի առնենք, Թումանյանի ստեղության ամենաողբերգական շրջաններ և անձնական ապրումների տեսանկյունից և հասարակական ապրումների տեսանկյունից մեր ժողովրդի բախտի տեսանկյունից և նաև արդեն այդ ձևավորվող կամ առաջացող կամ չգիտեմ սրվող հիվանդության տեսանկյունից նաև որդու մահը Արտիկի շատ ծանր ազդեցություն էր թողել, և սրանք հատկապես կանցնեն օրերն Անուշ ջան տողով սկսվող բանաստեղծությունը լավագույնս են ընդհանրացնում նաև Թումանյանի կենսագրությունը, սրանով են ապշելու ըստ էության, սա նաև որոշակի կտակ է յուրօրինակ այդ բանաստեղծությունը զավակներին այն առումով, որ ինքը Թումանյանը որպես խորք, որպես էություն, որպես դրամատիկ անձնավորություն այնուամենայնիվ ամբողջապես ճանաչելի չի եղել իր զավակների ընտանիքի համար։ Բայց այդուհանդերձ հնարավորությունը հենց Թումանյանին ինքնաարտահայտվելու, թե խորուրդ կտակ է, այքո ասած, կտակ ինչ-որ մի խորուրդ, որ օրեր անցնում են, որ չգիտեմ, ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք, բայց հին օրհնություն օրինակ, այսինքն այս օրհնությունն է, խրատ է, պատգամի, կարծես թե չէ, ոչ այն ավելի շատ անկեղծ զրույց հարազատ մարդու հետ, որը հնարավորություն է տալիս ներկայացնելու քեզ։ Ես կարծում եմ դա կա, բայց ես ավելի շատ կարևորում եմ այս բանաստեղծության երկրորդ տան մեջ առկա երկու տողեր, որոնք ըստ էության Թումանյանի հոգեկերտվածքի ընդհանրական բնորոշում են,
ցավը անտակ ծովի պես եւ սերը անհագ ծովի պես, հա, ծովի միջին ու ծովի ամբաղ ծայատնովի պես։ Այո, սրանք Թումանյանի կենսագրության ըստ էության այն դրվագներն են, որոնք առեսօր նույնիսկ ամբողջապես բացահայտված չեն, որտեղ մենք Թումանյանի նամակներում տեսնում ենք հրաշալի բնութագրումներ իր այդ ողբերգությունների, իր այդ ապրումների, իսկապես ողբերգական նկարագրություններ, որոնք ցավոք բանաստեղծությամբ չեն արտահայտել։ Եթե ուշադիր լինեք, կտեսնեք, որ այն խնդիրը, որ դրվում է այս կարճ բանաստեղծությունների մեջ, եւ նաեւ նույն նկատուն նաեւ Քոշաքարում ես վազել եմ բանաստեղծությունը, ուրիշտեղ չի արտահայտվել։ Արփենիկի ալբոմից մի էլի ցնցող բանաստեղծություն, դու չգիտես ինչու եմ ձեզ քնարիս հետ գրկել այսպես, մտնեց հոգուս երկինքն անհուն, սիրտս պատեց մեջ շափառուկ, մեռան կորան շուրջս ու հեռուն, քնարս է լոկ մնացել եւ դուք։ Ահա, պես գալիս ենք իմ ասածին այնուամենայնիվ, բայց եթե էլի մյուս երեխաներին նվիրված գործերը հիշենք, ինձ ավելի տպավորել օրինակ Թումանյանի անավարտ կամ Սևագիր գործերից մի գործ, որը նա նվիրել է իր նորատին դստերը Թամարիկին, մոտավորապես այսպես հնչում, Թամարիկին, որին առաջին անգամ այսօր տեսավ հայրիկը։ Նաև կարող ենք փաստել, որ նման անմիջական տպավորությունները կարող են դառնալ նաև բանաստեղծության նյութ, եւ ճիշտ է, քո սկզբի խոսքում դու շատ ընդհանական արժեք տվեցիր զավակներին ձոնված գործերին, բայց փաստենք, որ դրանք կարող են լինել նաև հենց այդ պահի, տվյալ պահի զգացմունքի արտահայտություն, որը նույնպես իրացման որակից ելնելով կարող է հետագայում բարձր արժեք։ Այո, ցավը նույն Թումանյանը ունենակ Վան անունով բանաստեղծություն, որտեղ հիշում է, եւ նաեւ Վահան Տերյանի Իմ բալիկին այդ շարքը կա, որ ես արդեն երբեք չեմ մոռանալու աչքերդ եւ այլն։ Վահան Տերյանի պարագան մի քիչ ավելի ցավագին է, որովհետեւ մահվան հանգամանքն է այդտեղ, նորատին երեխայի մահվան հանգամանքն է, շատ վճռորոշ դեր խաղացել այդ տնունդի համար, բայց այդ բանաստեղծությունի տնունդի համար, բայց մյուս կողմից էլ դրանք այնքան թրթիրով, այնքան մեծ հուզականությամբ են գրված այդ փոքրիկ գործերը, որ նույնպես ահա այդ անձնական ապրումից վերաճում են ընդհանրական ապրումի եւ դառնում են շատ գեղեցիկ եւ տպավորիչ զոներքեր, ընդհանրապես կարճ կյանքային տարածություն անցած մի բալիկի, եւ բացահայտում են այն հեռանկարը, այն ներուժը, չգիտեմ, այն խորքը, որ կարող է հնարավորություն է տալիս բանաստեղծին ուղակի խոսելու, արտահայտելու, իր ժամանակը տեսնելու շատ ընդհանուր բաների, եւ հատկապես օրինակ Տերյանի դեպքում դա կարող ենք տեսնել։ Հիմա ես կընթերցեմ այդ բանաստեղծություններից մեկից մի հատված, որը իսկապես անչափ ազդեցիկ է, եւ գալիս ես, որ գալիս ու որպես ալի գնում են օրերն արագ, սիրուն իմ ննջիր բալիկ, աշխարհ մի չար կրակ, եւ վերջի տունը քնքուշ իմ քնքուշ թիթեր, այրված են թևերդ նուրբ, ընկած են երկրում անտեր, եւ սերն է, սերն է լոք սուրբ։ Տերյանը էլի իր բարձության վրա է մնում։ Միշտ Տերյանը միշտ իր բարձության վրա է, բայց այստեղ մի շատ կարեւոր բան էլ արի արձանագրենք, այն որ այնուամենայնիվ զավակին դիմելու պարագան առանց այն էլ այնպիսի անկեղծ տարածության մեջ, ինչպիսին գրականությունն է, բացում է էլ ավելի անկեղծ հեռանկարներ, եւ սա լրացուցիչ հավաստիություն է հաղորդում ամեն ինչին, լրացուցիչ հավաստիություն է հաղորդում եւ տագնապին, եւ հույզին, եւ սպասելիքին, եւ ուրախությանը, եւ դրանով են, կարծում եմ, որ այս բանաստեղծությունները արժևորվում, եւ հետագայում էլ, երբ որ հատկապես խորթահայ պոեզիայում մի քիչ մոդա դարձավ նաեւ հա զավակներին բանաստեղծություններ ձոնելը, որտեղ կարող ենք հիշել Հովհաննես Շիրազի կտակը, Պաուլ Սևակի կտակը, Սիլվա Կապտիկյանի խոսքին որդու, Սիլվա Կապտիկյանը առանձին կադրադառնանք, բայց օրինակ նույն Պաուլ Սևակի դեպքում մենք այստեղ ավելի գործնական, կիրառական խորհուրդների խորհուրդներ ենք տեսնում։ Կարևորն այն է, որ ահա դա մղում է այդ հանգամանքը, այդ համատեքստը մղում է, որ մենք ավելի լուրջ եւ իբրև հավատո հանգանակ, իսկապես որպես հավատո հանգանակ վերաբերենք նույն Պարսևակի կտակ մասին։ Օրինակ, ուտե հիմա իմ բալիկս ես քեզ գլխին ճար եմ կարդում, ապա միայն նրա համար, որ շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեծ բաժինն ունի ժամանակը, ինքը դարը, բայց եւ այնպես քիչ չի ազդում նաեւ ընտրած ճանապարհը, եւ այսպես շարունակ կրկին այստեղ էլ Պարսևակը իր դիրքերում է մնում իր ստեղծագործական ընթացքի եւ թեմաների եւ նաեւ տոնայնության շրջանակում, եւ այստեղ իսկապես այստեղ գործնական դիդակտիկ որոշակի նշանակությամբ իհարկե
ձգտելով ընդհանրականության, բայց ավելի նուրբ այստեղ հուզական, անձնական եւ ապրված այսպես ասած կտակների, եթե անդրադառնանք, կարող ենք հիշել նաեւ արեմտայի բանաստեղծության մեջ Դանիել Վարուժանի։ Դանիել Վարուժանը, դե գիտեք, 3 զավակ ուներ, որոնցից երրորդը ծնվեց ցավոք իր սպանության օրը, որին նա չհասցրեց տեսնել, բայց դստերը նվիրված Վերոնին, նվիրված Վարուժնակից վերնագրով բանաստեղծությունը ուղղակի գլուխ գործոցային է, ինչու, որովհետև ընդհանրապես Վարուժանը երևույթներին հենց այնպես անդրադառնալու այդպես սովորություն չունի եւ բնական է, որ Մանուկի, նրա ծիծաղի, նրա նոր ձևավորվող կյանքի բոլոր հայտ ասոցիացիաները ինքը պետք է կապեր ընդհանրապես կյանքի, պետք է կապեր բնության հետ, զարթունքի հետ եւ այլն եւ այլն։ Դրա համար Վարուժանի կոնկրետ այդ գործը Վարուժնակից նաեւ միևնույն ժամանակ քնարերգական գլուխ գործոց է եւ պատահական չէ, որ ընդգրկվեց նրա հեթանոս երգեր ժողովածուում, ընդ որում որոշակի հղացքի համապատասխան եւ գեղագիտական իր գեղագիտությանը, իր նպատակադրումներին ստեղծագործական եւ գեղագիտական ամբողջովին համապատասխանեցված գործ է։ Աղվոր Վարդն իմ գարունիս, որ սրտից վրա բացվեցար, ես քեզի հետ եւ քեզի հետ բացի հոգիս վշտա հերթ, նոր երազի մը պայծառ, ահա այս նոր երազի ապրումի, բնությամբ ապրելու, ցնցալու, կյանքը վայելելու այն խնդրադրությունը, որ դրված է հեթանոս երկերում ու հատկապես հեթանոս երկեր շարքում, ահա Վարուժնակից բանաստեղծությունը դրա համատեքստն է։ Մյուս կողմից սա ապահովում է նաև որոշակի շարունակականության համատեքստ Վարուժանի ստեղծագործության մեջ, որովհետև մենք հեթանոս երկերում ինչ ենք տեսնում, սիրո այդ կայծի ընտիր գեղարվեստականացում, կրքի ընտիր գեղարվեստականացում, սպասումի ընտիր գեղարվեստականացում, որ արտահայտվում է գրգանք վերնագրով չքնաղ բանաստեղծության մեջ, եւ հետո ունենք ահա հղին բանաստեղծությունը, որ օրնյալ ես դուի կանայս վերնագրով հրատարակվեց, եւ ունենք ահա այդ հղիության շրջանում որոշակի մեղքի, գայթակղության բանաստեղծականացումը, ով լալագեն բանաստեղծության մեջ, եւ Վարուժնակիսը այդ դեպքում այդ ամեն ինչի պատուղը ըստ էության պետք է անպայմանորեն փառաբանվեր այս բանաստեղծության մեջ, եւ դա է պատճառը, որ ահա քոնեշած եւ հետագա մեր շրջանի բանաստեղծության զավակաձոններին բնորոշ կտակային համատեքստը չունի այս գործը, որտեղ սա փառաբանում է, օրինակ է, վայելք է եւ երևույթն ինքնին սքանչելի է։ Եվ փառաբանության այդ տեսակ օրինակներ տեսնում ենք Չարենցի ստեղծագործության մեջ, եթե հիշենք Արփենիկին, զոհված հայտնի ակրոստիկոսը, եւ սա էլ մեզ մղում է, եթե կենսագրությունը լուսումնասիրենք, հուշեր կան, թե Չարենցը ինչպիսի հիացմունքի մեջ էր, բերում էր իր հետ Պետրատ աշխատանքի, նորածին Արփենիկին, հիանում էր, ժամերով դիտում էր, այո, Բոժիկի, այդպես էր անվանում, եւ հայտնի ակրոստիկոսը կա, որ էլի եթե ուզենք կարող ենք ընթերցել։ Այո, գիտես Անգիր Արփենիկ։ Անգիր ոչ, բայց առաջին տողը։ Հիմա ես կընթերցեմ, Արեգակ է Օվկյան զորության ռոպե առոպե հրով փայփայի տուր զորություն էակին այս երկի եւ սիրո, նա դեռ փոքր է այնքան ու թույլ, իր սիրտը դեռ սափոր է մաքուր, կազդուրվի թողնա քո հրով, նույնիսկ աղոտք խնդրանք է ուրեմն Արեգակին, որպեսի կազդուրի ամենայն հավանականությամբ վատառող Բոժիկին։ Չարենցի դեպքում իսկապես դրանք ֆենոմենալ ձոններ են, որովհետեւ ունեն նաեւ կառուցվածքային շատ նուրբ ու կարևոր դերակատարություն, դրա մասին մի քիչ եթե շատ խոսենք, մեզ հեռուն կտանի, բայց չմոռանանք մի շատ կարևոր անգամանք, որ այդ բանաստեղծությամբ, այդ ակրոստիկոսով բացվում է Չարենցի վերջին գիրքը, գիրք ճանապարհին, եւ իր կերտվածքի մեջ ակրոստիկոս արդեն պարփակում է գիրք ճանապարհի շատ գաղտնիքներ, որպես ձոն արդեն իսկ պարփակում է գիրք ճանապարհի շատ գաղտնիքներ, եւ ըստ էության Արփենիկին, Բոժիկին ձոնված այս ակրոստիկոսը ըստ էության նաև գիրք ճանապարհի բանալիներից մեկն է։ Եվ այստեղ եթե ուշադրի լինենք, մի շատ կարևոր հատկանշել կորսան, ճանապարհի շարունակականությունը թերևս խորհրդանշող, կյանքի շարունակականություն, այո, այսինքն դա ոչ թե հանգրվան է, այլ նոր սկիզբ, չէ՞։ Այո, այ հենց դա է ուզում շեշտել, որ գիրք ճանապարհին որպես վերնագիր, որպես ուղերձ սկսում է այսպես շատ խորհրդանշական գործով, եւ այդ ճանապարհի շարունակականությունը կարող է թվալ, բայց
կարող ենք միայն այսպես եւ այդ կենսագրական հուշերը բան հաշվի առնելով հասկանալ թե ինչ որքան կարևոր նշանակություն ունեցել Չարենցի համար զավակի ծնունդը, Արփենիկ անունը եւ իհարկե ճանապարհի ֆենոմենը ընդհանրապես որ այդ բանաստեղծության մեջ կա։ Հետագայում էլ իհարկե Չարենցը իր այդ անտիպրոջանի գործերում ունի երեխաներին զոնված գործեր, օրինակ հիմա անգիր չեմ հիշում, այս բովանդակությունը մոտավորապես այսպեսին է, երբ որ երեխային ասում է չկա քեզպես ուրիշ մանկիկ, ասում է երեխան եկավ եւ ասեց հայրիկ դուրս է լիքը ինպես մանկիկ։ Նաեւ այս տեսակ կենցաղային առօրյա, տես Չարենց եւ կենցաղային բարերը կարծես իրար հետ հաշ չեն, հա, բայց այս դեպքում նույնիսկ երեխաների պարագայում նաեւ այս տեսակ տարերը կարող են գալ մտնել բանաստեղծության մեջ փոխելով շատ համատեքստեր եւ ընդհանրապես մենք պետք է նաեւ նկատենք, որ զավակներին զոնված իրենց գործերում բանաստեղծները մի փոքր այլ են, այնուամենայնիվ այլ են, իհարկե ոճական, գեղարվեստական բնական է, նույն ձեռագիրն է, բայց հույզի ապրումի որոշ տարերի ներմուծման տեսանկյունից որոշ բան փոխվում է, այնուամենայնիվ իրենց երեխաների։ Եվ այս բանաստեղծությունը հատկապես այս արևի դիմելու, արեգակին դիմելու տոնայնությամբ ինձ միշտ հիշեցնում է մեկ այլ բանաստեղծի, Ռազմիկ Դավոյանի, մի շատ հուզիչ բանաստեղծություն ժամանակին, երբ ժողովածուի կազմում եւ ոչ մեծ ծավալի բանաստեղծություններ պետք, եւ ես փնտրեցի բոլոր ժողովածուները, նայեցի եւ երբ այս բանաստեղծությունը տեսա, ինձ համար այնքան անսպասելի էր եւ ինձ համար այնքան անսպասելի կողմից բացահայտեց Ռազմիկ Դավոյանի ստեղծագործության, որ ինձ թվում էր այդպես ծանոթ է, կարող են որոշակիորեն ամփոփել, կոչվում է Հայրեն Մհերին։ Դուկաց արեգակ, դուկաց, ես գնամ ծովեցով ընկնեմ, ծովեցով լուսնյակը մանգամ եւ նրա բոլորակ ականջին քո ոսկյա բարերը կրկնեմ։ Դուկաց արեգակ, դուկաց, արեգակ մանուկս է քնած, ծովեցով լուսնյակը բերեմ, մանկանս ճոճ կանեմ կապույտ, որ այդ քո ծիծաղկուն մատներով ձեր տաս ու չարթնանա հանկարծ։ Կանչելին բան։ Այո, որդուն թե Մերին ուղված։ Այո, Մերին ուղված եւ Ռազմիկ Դավոյանի այս բանաստեղծության մեջ նաեւ մի յուրօրինակ տաբու ջարդվեց, ես խոսեցի խորթայ բանաստեղծության մեջ ձևավորված այդ կտակային տաբուների մասին, որ ի դեպ Դեպի խորթային շրջանում շատ տարածում գտավ, բայց այնուամենայնիվ բավական հին պատմություն ունի։ Դեռ 1917 թվականի Ժնևում Ավետիք Իսահակյանը գրեց իր հայտնի կտակ բանաստեղծությունը, «Ստիրուն մանկի ես գնում եմ, դու գալիս ես այս աշխարհ» եւ այլն եւ այլն, որտեղ ահա դեռ շատ երիտասարդ 42-ամյա Ավետիք Իսահակյանը որոշակի նաև ավանդույթ էր ստեղծում, որը հետագայում էլ եմ կրկնում խորթայի շրջանում որոշակի կարծատիպ ձեռք բերեց, բայց Ռազմիկ Դավոյանը հա տաբույա զերծեց եւ վերականգնեց զավակներին զոնված գործերի մեջ այդ ինտիմությունը, որոշակի այդ մտերմականությունը, որոշակի, որը հետագայում շատ հետաքրքիր զարգացում ի դեպ գտավ մեր բանաստեղծության մեջ, եթե նկատել ես հատկապես 90-ականներին տղաս, աղջիկս, այս դիմումնաձևերը շատ մեծ կիրառություն գտան, Վիոլետ Գրիգորյանի նաև մեր ցերնդակից հեղինակները, որոնք ամուսնանում եւ զավակներ էին ունենում, նվիրում էին բանաստեղծության, կարող եք հիշել, չգիտեմ, Տաթև Խուշուջյանի 3 երգ Բեատրիսի, այո, իրենց երեխաներին նվիրած բանաստեղծներ, բայց խնդիրն էլ հետեւյալներ, զավակին դիմելը դառնում էր բանաստեղծության հուզականության ամենակարևոր բաղադրատարերից մեկը, եւ դա որպես պոետիկական հնարք կիրառում էին ոչ միայն նրանք, որոնք ունեն զավակներ, այլ նաեւ նրանք, որոնք չունեն զավակներ, օրինակ նույն Վիոլետ Գրիգորյանի բանաստեղծության մեջ հաճախ կարող ես հանդիպել աղջիկս դիմումնաձևը, Նարինե Ավետյանը հետո որթե գրեց աղջիկս տղաս դիմումնաձևերը, որը հետո փոխանցեց Հասմիկ Սիմոյանին, աղջիկս տղաս դիմումնաձևերը, որոնք պատահական երևումներ չեն եւ վկայում են այն մասին, որ ահա այս հետագիծը զավակազոնության այդ բառեզոր մի քիչ շատ օգտագործենք, ունի նաև ոչ միայն անձնական, այլ նաև խորքային պոետիկական գաղափարական սիմվոլիստական քույրս, չէ՞, այդ դիմաձևը, եւ նաև որը հնարավորություն է տալիս հեղինակներին որոշակի այ իրենց այդ զրույցը, անկեղծ սիրտը բացելու բանը, որպես մտերիմ հարազատ մարդուն ուղված ինչ-որ մի բան, բայց նաև այն ընդհանրականության որոշակի աստիճան է ապահովում, որը այ դու ասացիր, կարող ենք հիշել Սիլվա Կապուտիկյանի «Լսիր որդիս, պատկան որպես, սիրող քո մոր խոսքը սրտանց»։ Հիմա այսօրվանից հանձնում եմ քեզ հայոց լեզուն, հազարագանց, այս, չգիտեմ, հիմնի աղոթքի վերածված բանաստեղծությունը, որը իր ազդեցությունը այսօր եւ միշտ թերևս պահպանել
անելու է, բայց սկսում է շատ պարզ այս անկեղծ բանից, հենց անմիջապես մոր խոսքից ուղված որդուն։ Այո, մենք կարող ենք ասել, այո, Սիլվայ Կապուտիկյանը իր որդուն է խոսք ուղում, բայց սա ընդհանրական խոսք է, այսինքն դարձավիճապես շատ մեծ ընդհանրական խոսք եւ հետաքրքիր ինչպես ի սկզբանե ինչպես էր նախատեսված, դա կարող էր այդպիսի բան լինել, բայց դարձավ այդպես մի բան։ Ինչն է այդտեղ ուշագրավ, երևի գիտես, որ այդ բանաստեղծությունը, որը բոլորիս եւ դասագրքերից եւ այլ տեղերից հայտնի է, հենց այդպիսի սկզբով, խոսքին լսիր որդիս պատմական որպես հենց սկզբով, իրականում ունի ահա այդ դիմելուն նախորդող եւս մեկ քառատող այս գառնան հետ ու ծաղկունքի, չգիտեմ, բացվեց լեզուն իմ մանկիկի, բայց տես հենց կեսագրական, այո, կեսագրականություն է, ինտիմություն է, այն մտերմականությունը, որ բնորոշ է այդ տիպի բանաստեղծությանը, խորհրդային շրջանը սա կարող էր նաեւ ակամա ստացել, որտեւ այդ ձևեր տաբուն ձևավորվում էլի խորթային ֆորտյոնը, այդ հատվածը այսպես շատ գեղեցիկ նրբորեն զեղչեց այդ բանաստեղծություններից եւ այդ բանաստեղծությունից եւ բոլորիս հիշողության մեջ թողեց սկիզբը որպես հատու, որովհետեւ արդեն բանաստեղծությունը նաեւ այն մասին է, նաեւ այնպիսի ոգով էր գրված, որ այդ մտերմականությունը թերևս իր բուն մեսիջին է սովորաբար բառով խանգարել, որտեւ լսիր որդիս արդեն դիմումնաձևի տեսանկյունից շատ կատեգորիկ է, կտրուկ է, հրաման է, այո, հրաման է, եւ բնականաբար ավելի այդ քնարական հատվածը, իսկապես ես էլ հիշեցի, որ այդ քնարական հատվածը շատ ազդեցիկ է, եւ դասագրքերում դա կա, եւ հենց այսքան այդ անձնական ապրումից է ծնվում, որ հիմնավոր, եւ դա ներշնչում է բանաստեղծուհուն կամ նրա քնարական հերոսուհուն ասելու այդ խոսքը, եւ դրա միջոցով նաեւ այդ մայրենին ներկայացնելու, ինչպեսին է հայոց լեզուն, այո, դա հայոց լեզու մասին է։ Ֆիքսենք, դա շատ կարեւոր է, որ նույնիսկ այդ հատու տեքստերը ընդհանրացնող հիմն դարձած այնուամենայնիվ ծնունդ են այդ շատ անձնական ապրումի, որտեւ այդ քարատողի մեջ բացվեց լեզուն իմ մանկիկի, ֆանտաստիկ ուղղակի տող է, հուզական հոգեբանական խորքի տեսանկյունից, եւ նրանք ովքեր վայելել են իրենց զավակների առաջին բառերը, նախադասություններ էլ չեմ ասում, լսելու բերկրանքը, միանգամայն կընկալ են այդ առաջին բառը, բայց նաեւ ամփոփվում է էլի մի հատու բանով, թե մորդ անգամ մտքիցդ հանես, արդեն անցավ Սիլվա Կապուտիկյանը իր լեզուն չմոռանաս, ընդերցենք անպայման մեր մեծ ու սիրելի բանաստեղծների գործերը, եւ հատկապես թերևս նաեւ ուշադրություն դարձնենք այն գործերին, որոնք նվիրված են նրանց ավակներին։